Մենք ավարտեցինք մեր քուսակցության գործադիր մամլի հերթական նիստը։ Նիստի ընթացքում ամփոփել ենք Երևանի ավական ընտրությունների կարգավորումը, քննարկել ենք ներքաղաքական, ներքուսակցական հարցեր։ Քուսակցությունը ընդհանրապես դրական է գնահատում հանրապետական քուսակցության եւ նրա տեխնացու տարում մարկանի կարողության ընթացքում արդյունքները այս 22 օրերի ընթացքում մենք կարողացանք բակային հանդիպումների միջոցով ներկայացնել մեր ընտրողներին մեր իրականացրած աշխատանքը 2017 թվականն է եւ նաեւ մեր ավականու տեխնացուների ծրագիրը 2022 թվականին Երևանում ռազմավարական բարեփոխումներ իրականացնելու առումով։ Հույս ունենք, որ ընտրությունները կանցնեն հանգիստ, հանդարտ, ժողովրդավարական բազմակարգության մթնոլորտում։ Եթե կունենաք հարցեր, սիրով պատասխանեմ։ Համեցեք։ Այսօր ԵԿԴՀ-ի ինքը տարբեր անգամներ հայտարարեց, որ Կարոն Մարգարյանի նախընտրական շտաբերում, մասնավորապես Մալեցիայում գտնվող շտաբերից մեկում հայտնաբերվել են հրաձգիկներ, նաև նախորդ գիշեր, ինչպես գիտենք, ընտրական շարքի մասին էին ահազանգում, այսօր հրապարակել է Նիկոլ Փաշինյանը երկրի քաղաքապետի թեկնածուն, նույնիսկ ուղեցույց, ինչպես պետք է ընտրական շարք բաժանվի, երբ մտնում են, որ դա հենց Կարոն Մարգարյանի ընտրական շարքի Ձեր հարցին պատասխանի ձեր կարի, հարցը տվեք։ Եվ արդյոք այս մասով որևէ տեղեկություն ունեք, արդյոք սա իսկապես համապատասխան իրականությանը, ճշտել եք Կարոն Մարգարյանի շտաբի թե ոչ։ Նա ես Կարոն Մարգարյանի շտաբի պետն եմ։ Նկատի ունեմ կոնկրետ այս ումից պետք է ճշտել։ Ուրեմն շնորհակալ եմ ձեր ելույթի համար եւ խնդրում եմ ձեզ դու հարցեր, որը ելույթային տեմպերներով է համինված։ Ես ավարտում եմ, ասեմ։ Ուրեմն, քանի որ այդքան լավ տեղյակ եք, պետք է նաև տեղյակ լինեիք, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Երևանի ավական ու նախընտրական շտաբը 3 երեկոյան արդեն մեկնաբանել է Նիկոլ Փաշինյանի ահազանգը Մալացիայում իրականացվող գործողությունների վերաբերյալ։ Մենք ասել ենք, որ և կրկնում եմ որպես շտաբի պետ, որ դա իրականությանը չի համապատասխանում, ընտրակաշակների վերաբերյալ կարծիքը կեղծ ահազանգ է, որովհետև նույն այդ տեսանյութում, որը մենք բոլորս նայել ենք, չկա ընտրակաշարքի վերաբերյալ որևէ փաստ։ Երկրորդը, եթե որևէ մեկը, կլինի Փաշինյանը, կլինի Փոստանջանը, կլինենք մենք, ունենք որևէ դժգոհություն կամ ահազանգ, պետք է դիմենք իրավապահ մարմիններին։ Այսօրվա իրավիճակի հետ կապված, նույնը կարող եմ ասել այսօրվա հետ կապված, բոլոր մեղադրանքները մեր կապարանոց են, ես ինքս առավոտյան խոսել եմ բոլոր շտաբի պետերի հետ, անձամբ ես եմ խնդրել Հրայր Անտոնյանին, ընդունի պատգամավոր Նիկոլ Փաշինյանին, հույս ունենալով, որ պատգամավոր Նիկոլ Փաշինյանը կունենա պատգամավորին հարիր պահվածք և որպես հայ մարդ խնդրել եմ, որ ընդունի, չնայած կրկնում եմ, Հանրապետական Կուսակցության շտաբերում պարտավոր չեն մեր չսպասվածներին դիմավորել, սա մեկ։ Երկրորդը, Հանրապետական Կուսակցությունը պաշտոնապես հայտարարում է, որ ընտրակաշարքների վերաբերյալ բոլոր մեղադրանքները մեր կապարանոց են, սուտ են, մենք ի տարբերություն որոշ գործիչների և որոշ դաշինքների ոչ նախդով, ոչ էլ նիսյայով, կրկնում եմ, ոչ էլ նիսյայով, գումար մեր ժողովրդին չենք խոստացել, սահմանափակվեք սրանով, Նիկոլ Փաշինյանի, Զարուհի Փոստանջանին, Տարոն Մարգարյանին, մեզ բոլորիս ցանկանում եմ խաղաղ, համերաշ, հանդարտ կարգավորումով, ընդամենը մի քանի ժամ է մնացել, և երևանցիներին էլ ցանկանում եմ, որպեսզի նրանք խաղաղ, հանգի, ժողովրդավարական սկզբունքներով ողորված գնան ընդեն այն քաղաքական ուժին, որ վստահում են Երևանի կառավարման ապագան։ Այսօր էլ ես ավարտեմ ցուցակների մասին ասել եմ։ Օրինակ ՊՊՑ-ի ջենտից ասում են, որ ահոստիկաների անուններ կան, ուղեցույց կա, ինչպես է պետք վերաբերել։ Դուք ուշադիր չեք լսում, այդ մասով էլ Կուսակցության կենտրոնական շտաբը տվել է հստակ պատասխան, դա ապատեղեկատվություն է, և Կուսակցությունը պաշտոնապես հայտարարում է, որ մենք նման ցուցակների, ես չգիտեմ այլ նշված գրառումների հետ որևէ կապ չունենք, և վերջին անգամ եմ ես պատասխանեցի, ես պարտավոր չեմ իմանալ ով է գրել, ես ասում եմ դրանք մեր հետ կապ չունեն, այլ հարց ունեք, այլ հարց տվեք, և բոլորին էլ հորդորում եմ իրականացնել ոչ թե հակակարողություն, այլ նորմալ գործողություններ։ Համեսեք, Անի ջան։ Պարոն Շահմազանով, Նիկոլ Փաշինյան
ԱԿՀ-ի բոլոր շտաբերում կուտակումներ են եւ ի՞նչ նշանակում կուտակումներ, որ օրենքով է արգելվում, որպեսզի շտաբերի մոտ քաղաքացիները հավաքվեն։ Շտաբերը նրա համար է, որպեսզի մեր ակտիվիստները այցելեն շտաբ։ Եթե ոչ տեղնացուները ակտիվիստների պակաս ունեն եւ իրեն շտաբերում մարդիկ քիչ են այցելում, ապա մեր տեղնացուների ժողովրդականությունը այնքան բարձր է, որ մեր բոլոր շտաբերում շատ նորմալ է, որ մեր ակտիվիստները, մեր համախոհները այնտեղ լինեն։ Իսկ բոլոր հակառակորդական, եթե գործողություններ կան, որևէ կողմից էլ որ լինի, մենք հստակույնս դատապարտում ենք եւ բոլորին էլ խնդրում ենք կրակի վրա յուղ չլցնել։ Կա խնդիր, դիմեք իրավապաներին։ Համեցեք։ Պարոն Ժամանյանը 3 ստորագրել է ծնունդը, բայց ապահովա թե ԿՄՆ ապսուտնական պրոկուրներ դաշնակցությունը թե կփոխվի այդ թիմային քննարկումները։ Ահա, ասեմ, որ հուսալության գործադիր մամուլին նաև անդրադարձ է կատարել ապագա ազգային ժողովի պաշտոններին եւ մենք որոշել ենք այդ հարցը վերջնականապես քննարկել եւ ձեր դատին ներկայացնել մայիսի 17-ին երեկոյան, երբ մենք այդ հարցը կքննարկենք սկզբում գործադիր մարմնի, իսկ այնուհետեւ խորհրդի նիստերում։ Եթե որևէ խնդիր չկա եւ ձեր շտաբում որևէ ապօրինի դերակատարություն չէ իրականացվում, ապա ինչու են շտաբում գտնվող մարդիկ այդ պաստառները վերցրել եւ հեռացել, դուրը փակել, հեռացել։ Եթե վախենան բան չկա կոպիտ ասած, ապա ինչու նման ագրեսիվ կերպով արձագանքել։ Ես կարծում եմ ագրեսիվ կերպով արձագանքել է ոչ թե մեր շտաբը, այլ այն անկոչ ուրերը, ովքեր որ գնացել են մեր շտաբ։ Ուշադիր նայեք տեսանյութը։ Բոլոր մնացած հարցերը դիմեք իրավապահ մարմիններին։ Ես ձեր հարցերին պատասխանեցի, բարի գիշեր ցեզ։ Եվ վերջին հարցը այն է, այսօր երկը դիմել է ԿՀ-ը, որտեղ հանրապետական իրավիճումը անհավեր կանաչվի, կարծիքով։ Եվ դուք առաջին անգամ չեք, չէ՞ ինձ հարցազրույց վերցնում։ Բարեբախտաբար։ Դե հիմա լսեք։ Եթե ուշադիր լինեիք, իմանայիք, որ ես երբեք իրավապահ մարմինների դիրույթում, կենտրոնական անդրական հանձնաժողովի դիրույթում հարցերին հետնաբանություն չեմ տալիս։ Մի պարզ պատճառով, որ դա գտնվում է այլ դիրույթում, եւ երկրորդը, որ ես որպես պետական պաշտոնյա իրավունք ունեմ կարծիք արտահայտելու, որպեսզի դուք իմ կողմից շատ հարգված ու սիրված լրագրողներդ չմեղադրեք իշխանություններին միջամտության մեջ։ Կենտրոնական անդրական հանձնաժողովի դիրույթում է գտնվում այդ հարցը, ինչպես կորոշի, այնպես էլ կվարվենք։ Իսկ հիմա բարի գիշեր։